Պետական եկամուտների կոմիտեի Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետբաժնի ծառայողները կանխել են չհայտարարագրված խոշոր քանակությամբ հագուստի տեղափոխումը։ Օրերս Մաքսակետ ժամանած Բեռնատարը, որը վարել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԳՍ-ն, տեղափոխել է Ռուսաստանի Դաշնության վերին Լարս անցակետում լրացված տարածման հայտարարագրով ձևակերպված ապրանքներ։ Մաքսային ծառայողների կողմից իրականացրած հսկողության արդյունքում պարզվել է, որ Բեռնատարի մեջ առկա են չհայտարարագրված ապրանքները, մասնավորաբար 2330 կիլոգրամ ընդհանուր քաշով նոր հագուստ, որի արժեքը ըստ հուլիսի 27-ին կազմված համապատասխան հայտարարագրի կազմել է 2,542,000 ռուսական ռուբլի, շուրջ 11 միլիոն դրամ։ Նշված բեռի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության վերին Լարս անցակետում կազմվել է տարածման հայտարարագիր։ Նշենք, որ ի սկզբանե տվյալ ապրանքների վերաբերյալ հայտարարագիր չի եղել, այն կազմվել է ավելի ուշ ապրանքների Բագրատաշենի անցակետ հասնելուց 2 օր անց։ Այս պատճառով Ռուսաստանի Դաշնության Մաքսային ծառայության աշխատակիցների կողմից տվյալ հայտարարագիրը հետ է կանչվել ճանաչվել է անվավեր, քանի որ հայտարարագրման ժամանակ ապրանքները պետք է գտնվեն ուղարկող երկրի Մաքսային մարմնում։ Փաստի արդիվ Արևելյան Մաքսատուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետ բաժնում կազմվել է Մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն, Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով։ Ապրանքները տրանսպորտային միջոցի հետ միասին ի պահ են վերցվել Բագրատաշենի Մաքսային կետ բաժնի տարածքում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։